Քարտեզով պիտի լինի, ինչպես որ գիտեք։ Լուսեյներյան Քարտեզով։ Ժողովրդային Քարտեզով, որը մասին եւ դուք գիտեք եւ ես գիտեմ եւ բոլորը գիտեն։ Որը որ վարչապետը ներկայացրել։ Ինչպես։ Ինչպես։ Որպես այդպեսի անկլավ կամ ինչ-որ փոխզիջում կա այդպեսի բանկախոսում, դուք ավելի իսկական կարող եք ես տիրապետում եմ այն ամենը այնքանով, ինչքանով տիրապետում է հասարակությունը, ինչքանով որ արդեն ներկայացված է։ Եթե 76 երբեմն տարբեր է լինում։ Եթե 76 76 թվի քարտեզով է գնում, ուրեմն եթե այդ գծով կա, ոչ մի միլիմետր էսկոմ չի լինի, մենք բոլորս գիտենք, որ այնտեղ կա սուվերեն տարածքում ներխուժում եւ բնականաբար պետք է հետ գնալ այդ Բուցանուրամանյունիկից քանի քառակուսի կիլոմետր են օկուպացված պահում է սպահին։ Այո, տենց չեմ կարող հստակ ասել։ Բուցը հետ գնան նոր սկսվի սահմանազատումը։ Ես հանձնաժողովի մեջ չեմ եւ չեմ կարող իմանալ, թե այնտեղ ինչ են բանացած։ Բայց դուք որպես մարդ պետք չէ բացացնում այդ հարցերը։ Գիտեք, Ավսյունիկը բնականաբար հետ պիտի գնա։ Պարոն, իսկ հարցեր չեն առաջանում ձեզ մոտ, օրինակ, ինչու է հատվածական սկսում սահմանազատումը, հիմնական այս գործընթացի շուրջ մտահոգությունը սրա մասին է։ Սյունիքի մարզում դեռ սկսված չի, եթե սկսվի Սյունիքի մարզում կլինի այդպիսի, երբ որ ես տեղեկություն կունենամ։ Ես Սյունիքի անհանգիստ եմ, բայց տեղեկություն, ինֆորմացիայի մասին է խոսքը։ Եթե Սյունիքի մարզում սկսի, ես ասում եմ, որ հետ կգնամ, բայց այո, իշխանությունը անգամ այդպես ուղիղ բնդում, վստահեցում չի անում, որ օրինակ Գեղարքունիքի այդ 200 կիլոմետր տարածք, որ հիմա օկուպացվել է, բոլոր Սյունիքից նաև Գեղարքունիքից հետ է գնա։ Դուք այդ ձեր ցանկությունն է, թե դուք լուրեր ունեք, ուցե մեզ փոխանցեք, մենք դրանից։ Լուրերը չեն, 76 թվի քարտեզն է, չէ՞, դրված է սուրճը։ Բայց ասում են, որ դա Ադրբեջանը չի հրաժարվում է դա հիմքը։ Ժողովուրդ, դրա համար ասում եմ, երբ որ Սյունիք կգա այդ հարցը, որ արդեն ես տեղյակ կգա։ Շարժման անդամները պատրաստում են Սյունիք այցելել, պատրաստվում եք դիմավորել Բաքվի Սրբազանին։ Երբ են գալիս, ես չգիտեմ երբ են գալիս, կախված այն։ Եթե կլինեմ այնտեղ եւ եթե Սրբազանը գալիս է որպես Սրբազան եւ ոչ թե որպես քաղաքական, հա, գործընթաց, ես եկեղեցու հանդապ մեծագույն հարգանք ունեմ։ Ես մեծագույն հարգանք ունեմ եկեղեցու նկատմամբ, բայց եթե խոսում ենք ակցիայի մասին, դա պետք է հասնի այդ պահը նորոշ։ Պակուկասյան ներքին հանդից եւ այդպես մի քանի տեղերում, որտեղ որ կային ռուսական ռուսամանապահներ, դուրս եկել են։ Մեծ մասամբ դուրս եկած տեղեր կան, բայց ես անձամբ չեմ եղել։ Այն տեղերը, որտեղ որ եկել են 44-ը բաժին։ Ներքին հանդից դուրս են եկել օրինակ։ Հիմա ներքին հանդում էլ ռուսամանապահներ չկա, իսկ ոսկեպարում, հա, ոսկեպարը տավ։ Ես ներեգություն եմ խնդրում Սյունիքի մարտի։ Ոչ։